Группа компаний «Ташир». Все грани бизнеса. Trândesc cam tearnă în taraj lor, iun jamele araj varveți în haluicnere. Vanazorum că tot jachi are vanuțian pacane, hait na bervel inci parzeți în masnaghetnere. Arta car de pcherim pet ke patras line lor, umar spetar nu am opatas han paștonianere, arta car cor taxițiune în ați cațrel. Cazi paitiune ir bolor hetevan knerov pet ke ce căș când vi. Ev garune mote ait masine văcaiu mai vol arten vaciar cum e hait nevel, zânțari ieringiu an cam manușac. Marzain Fortuna Harustan Gerutian Yetari Ashkhatank Sharunakume Molorak Leratvakani Glkhavor Thogashkume Yes Sarkis Gokoryanen Em Barev Zes Եվ այսպես Վանաձորում գրթօջախի հարևանության պականը հայտնաբերվել է, հազանգը ստացել են փրկարարները, դեպքի վայրը մեկնել նաև Գոհար Մովսիսյանը մանրամասները տեսանյութում են։ Հերթական նռնակն է հայտնաբերվել Վանաձորում։ Այս անգամ հայտնաբերված նռնակը մարզկենտրոնի հատուկ օժանդակ դպրոցի արևելյան մասից մոտ 100 մետր հեռավորության վրա է գտնվել։ Դեպի դպրոց տանող ճանապարհին անձնական օգտագործման հողատարածքի ցանկապատի մոտով բարձրանալիս դպրոցի տնտեսվար Վահան Ղուկասյանը նկատել է կասկածելի առարկա, որի մասին հայտնել է Լոռու մարզային փրկարարական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոն։ Ահազանգը Լոռու մարզային փրկարարական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոն ստացվել է 13:56 րոպեին։ Դեպքի վայր ժամանած մասնագետները պարզել են, որ հայտնաբերվածը F1 տեսակի մարտական նռնակ է։ Մեր նկարահանման պահին համապատասխան փորձագետը դեռևս դեպքի վայրում չէր, ժամանում էր Տավուշի մարզից։ Ոստիկանները փակել էին տարածքը, կատարվում էին քնչական գործողություններ եւ ականազերծման աշխատանքներ։ Գոհար Մովսիսյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Արտակարգ դեպքերին պետք է պատրաստ լինել, Լոռու մարզպետարանում համապատասխան պաշտոնյաները արտակարգ խորհրդակցություն են անցկացրել, գազի պայթյունը իր բոլոր հետևանքներով պետք է չկրկնվի, ինչպես կկանխվեն Լոռիում արտակարգ դեպքերը, իմացեք տեսանյութից։ Փորձը ցույց է տալիս, որ ոչ ոք ապահովագրված չէ արտակարգ պատահարներից։ Մենք գնում ենք դեպքի հետևից, միշտ պետք է դեպքերը կանխենք։ Հենց այս խոսքերով Լոռու մարզպետ Արթուրն Ալբանդյանը սկսեց արտակարգ իրավիճակների դեպքում մշտական գործող հանձնաժողովի հերթական խորհրդակցությունը։ Օրակարգում փետրվարի 3-ին տեղի ունեցած գազի պայթյուններ եւ դրա հետևանքով առաջացած բազմաթիվ խնդիրները կապված հոսանքազրկման, ջրամատակարարման եւ կոյուղաջրերի հետ։ Հանդիպման նպատակի մասին խոսելով Նալբանդյանը նշեց, որ նմանատիպ վթար կարող է տեղի ունենալ ցանկացած պահի, ուստի ամեն կերպ պետք է պատրաստ լինենք ոչ միայն դիմակայելու, այլև կանխելու։ Նման վթար ամեն վարկյան կարող է պատահել։ Մենք ամեն ինչ անելու ենք, որպեսզի այսօր հետ բացառենք նման դեպքերը և հնարավորինս արագ այդ վթարային վիճակը վերացնենք, որպեսզի բնակիչները դրանից չտուժեն։ Հանդիպման ընթացքում պարզ դարձավ, որ թեև վթարի հետևանքները վերացվել են, պայթյունի հիմնական պատճառը դեռևս հայտնի չէ։ Այն պարզ կդառնա ամիսների ընթացքում։ Այժմ աշխատանքներ են տարվում եւ ամենաուշը հենց վաղը կավարտվեն Մեղրուտից բազում թաղամաս նոր գազատարի մոնտաժման աշխատանքները։ Հայաստանի էլեկտրական ցանցեր փակ բաժնետիրական ընկերության ԴՊԴ մասնաճյուղի տնօրեն Գագիկ Սարգսյանի խոսքով դեռևս փետրվարի 5-ին վերացվել են համակարգում առկա բոլոր խնդիրները, փոխարինվել են նաեւ ռեզերվ գծերը։ Նմանատիպ վթարների դեպքում քաղաքը ամբողջությամբ չի հոսանքազրկվի, քանի որ ամբողջությամբ ապահովված է ռեզերվ գծերով, վստահեցնում է վերջինս։ Ամսի 5-ին լրիվ վթարները վերացված են։ Դաժե ռեզերվ գծերն էին վթարվել, հետել արդեն վերակալում ասել։ Պայթյունի հետևանքով խաթարվել էր նաև քաղաքի ջրամատակարարումը։ Լոռի ջրմուխ կոյողի փակ բաժնետիրական ընկերության տնօրեն Հարություն Անտոնյանի խոսքով ջրամատակարարման խնդիրները հիմնականում կապված են եղել շենքերի ներքին ցանցի հետ։ Վերջինիս խոսքով եւս այսօրվա դրությամբ խնդիրներ չկան։ Յուրաքանչյուր հազանգի դեպքում գնացել են մեր ջրամատակարարությունները անջատել ենք։ Դրանից բացի, որտեղ որ գրաֆիկային ժամերը ավելի սառած է եղել, մեքենաներով ապահովել են ջրամատակարարումը։ Ի պատասխան Լոռի ջրմուխ գոյուղի փակ բաժնետիրական ընկերության տնօրեն Հարություն Անտոնյանի, Վանաձորի քաղաքապետ Սամվել Դարփինյանը նշեց, որ այս պահին ջրամատակարարման եւ գոյուղաջրերի հետ կապված խնդիր կա միայն Աղայան 74 կոտորակ 2 շենքում, որը անհատական լուծում է պահանջում։ Այստեղ հիմնականում դժվարությունն առաջացնում է իմ այս նոր խողովակաշարերը, որովհետեւ եթե նախկինում մետաղական էր,
ասենք էլեկտրաէներգիայով սագերով նոտ էին տալիս, ու տանկացնում, հիմա այս պլազմասվի հողովակները հետպես նարանում չէ։ Արտակարգ իրավիճակների նախարարության Լոռու մարզային փրկարական վարչության պետ Հրաչ Անտոնյանը անդրադարձավ բաց թողումներին, նշելով, որ եթե ձեռնարկված բոլոր ուսումնավարժանքներն ապացուցում էին, որ պատրաստ ենք դիմակայել արտակարգ իրավիճակներին, ապա փետրվարի 3-ի վթարը ապացուցեց միանգամայն հակառակը, վերջինս առաջարկեց վերանայել աշխատանքները եւ ավելի գործնական քայլերի դիմել։ Սա թողունի մեզ համար դաս, որ հաջորդ անգամ ոչ թե աշխատենք այնպես առանձին, որ յուրաքանչյուրի աշխատանք ներեւա, այլ բոլորս հավաքվենք միասին եւ լրատվամիջոցներով ազգաբնակությանը եւ համապատասխան ծառայություններին տեղեկացնենք վթարի վերաբերյալ կամ հնարավոր վերացման ժամկետները։ Այսուհետ Աստված մի արած է, կրկնվի յուրաքանչյուր վթար, կապված լինի դա տեխնատին, տարերային, թե ինչ աղետների, համաձայն մարզպետի որոշման, մշտական գործող հանձնաժողովը, որը հավաքվել ենք ստեղ, բոլորս պետք է հավաքվենք, ամեն մեկը իրան ներկայացնի, եթե գազի տնօրինությունը ասել, որ այսօր գազ չի լինելու, կամ հնարավոր է չլինի, այն ժամանակ դեպրոսները կնախազգուշացվեին, հիվանդանոցները, ազգապնակությունը, լրատվամիջոցների միջոցով ինֆորմացիա կտրվեր եւ մարդիկ նախորդ իրենց գլխիճարը կտեսնեին, իսկ մենք դեպ բացթողում ունեցանք, որը ծանր հետևանքներ ունեցավ։ Խորհրդակցության ընթացքում արտակարգ իրավիճակների դեպքում մշտական գործող հանձնաժողովի անդամները եկան այն եզրակացության, որ յուրաքանչյուր հիմնարկ պետք է այլընտրանքային տարբերակների մասին մտածի, որպեսզի մեղքի ողջ բաժինը գազի ծառայության վրա չընկնի։ Մարզպետի որոշմամբ շնորհակալագրերի ու խրախուսանքի կարժանանան բոլոր նրանք, ովքեր 20-ից 25 աստիճան ցրտի պայմաններում վաղարավոտից մինչ ուշգիշեր մասնակցում էին վթարավերականգնողական աշխատանքներին։ Կոհարմովսիսյան, Արտակ Բրուտյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը Տրնդես կամ Տիառնընթարաճ տոնը հայ ժողովուրդն արդեն հազարամյակներ շարունակ նշում է փետրվարի 13-ին Տիառնընթարաճը խորհրդանշում է 40-նորական Հիսուսին տաճար տանելը ըստ եկեղեցական ավանդության երբ Հիսուսին բերում են տաճար դրա հարևելյան կողմի դռները որ նախկինում չէին բացվել ուժեղ դղրդյունով բացվում են եւ մարդիկ իրենց ճրակներով դուրս են գալիս տներից տեսնելու ինչու է այդպիսի աղմուկ բարձրացել մարդիկ ակամայից իրենց ճրակներով լուսավորում են Հիսուսի ճանապարհը դեպի տաճար այստեղից էլ առաջացել է Տիառնընթարաճը, որը նշանակում է տիրոջն ընթարաճ, տոնի խորհուրդը տիրոջն ընթարաճ գնալն է։ Տրնդեզը հեթանոս հայերը նշել են որպես երազների մեկնիչ, գիտության եւ դպրության աստված տիրի, նաեւ արևի եւ ռազմի աստված Վահագնի տոն։ Դրա ամենատարածված բաղադրիչը, որ պահպանվել է մինչ օրս, խարույկն է, մարդիկ խարույկի վրայով ցատկում են, հավատալով, որ նրանց հաջողություն կբերի։ Ահա սա է այսօր վառվող խարույկի հիմնական խորհուրդը։ Կրակի մոխրը լցնում էին վաղ գարնանը արտերում էին լցնում, որպեսզի բերքը առատ լինի եւ մկները չվնասեն ցանքսը։ Հնում նաեւ տոնական խարույկի շուրջ հայերը նաեւ գուշակություններ են կատարել։ Օրինակ տարվա բերքառատությունը խորհրդանշելու համար նրանք հետևել են ծխի ուղղությանը, եթե այն գնացել է դեպի հարավ եւ արևելք, սա նշանակել է, որ տարին բերքառատ է լինելու, իսկ եթե հյուսիս եւ արևմուտք, նշանակում է, որ վատն է լինելու։ Նաեւ մի այսպիսի ավանդույթ կար, որ Խարուկի ժամանակ շատ ժամանակ կրակոցներ են բարձացել եւ աղմուկ են հանել, ինչի արդյունքում շները փախել են եւ հետեւել են շների ուղղությանը, թե որ կողմ են նրանք փախնում եւ այն կողմից ուր նրանք փախտում են, այդտեղից էլ պիտի սпасեին տարվա բերքառատությունը։ Կա նաեւ հրաշալի ավանդույթ, որը կարծում եմ ավելի շատ երիտասարդների համար է, ցխայի ուղղությունը ցույց է տալիս նրանց, թե որտեղից կարելի է սпасել ի վերջո այդքան սпасված փեսացուն եւ հարսնացուն։ Կարունը մոտ է, այդ մասին է վկայում այն, որ արդեն վաճառքում է հայտնվել ձնծաղիկ, եղինջ ու անգամ մանուշակ, Անահիտ Կարապետյանն է ուսումնասիրել ամենագարնանային շուկան։
Ծմրանամիսներին լորին գրանցեց փոփոխական ջերմաստիճան պլյուսից մինչև մինուս պատկերը հաճախ փոխվեց։ Ծմրան վերջին ամսվա առաջին շաբաթը Հայաստանի Հանրապետությունում մասնավորապես լոռու մարզում սաստիկ ցրտեր արձանագրվեց, հասնելով մինչև մինուս 25-ի, ու արդեն փետրվարի 7-ից գրանցվեց առանց տեղումների եղանակ։ Օդի ջերմաստիճանը բարձրացավ 5-ից 7 աստիճանով, փետրվարի 10-ից հետո եղանակը ևս 2 աստիճանով բարձրացավ։ Առաջիկա օրերին մասնավորապես փետրվարի 14-ին, 15-ին, 17-ին ու 18-ին սպասվում է առանց տեղումների եղանակ։ Նշված օրերին ջերմաստիճանը կհասնի մինչև 12 աստիճան տաքության։ Մարզում գիշերը կշարունակի պահպանվել մինուս 2-ից մինչև մինուս 8-ի սանդղակը։ Տաք ու ձմեռային սպասված արևը պատճառ հանդիսացավ գարնանգալն ավելի մոտ զգալուն։ Մարզկենտրոնի փողոցներում ու շուկայում արդեն վաճառքի են հանվել առաջին ծաղիկն ու եղինջը։ Չնայած դեռևս ոչ մատչելի գներով, այնուամենայնիվ գալունն ավելի մոտ զգացողներն արդեն գնում են ծնծաղիկ 1 կապը 300 դրամով։ Համեմատության համար նշենք, որ անցած տարվա նույն ժամանակահատվածում գարնան առաջին ծաղիկն արժեր 400 դրամ։ Այնքան քաղում ենք, որ տրանսպորտի ծախսը հազիվ ենք։ Ունի, ես տոների կապակցությամբ ունի։ Ջերմաստիճանի բարձրացումը դրական ազդեցություն ունեցավ նաև եղինջի աճի դեպքում, որն այս տարի անցած տարվա նույն ժամանակահատվածի համաձայն ավելի թանկ արժե։ Այսօր եղինջի 1 կապը արժե 340-ից 400 դրամ, կամ ինչպես առաջարկվում է 3 կապը 1000-ից մինչև 1300 դրամ, իսկ անցած տարի այն արժեր 1500 դրամ։ Ինչևէ, եղինջի սիրահարներն արդեն անցել են գնումների անկախ գներից, իսկ վաճառողների կարծիքով այս տարի ավելի էժան է, քան անցած տարի։ Մինչև վաճառասեղան հասնելը դժվար աշխատանք են կատարում վաճառողները, հեշտ չէ ձյան մեջից ընտրել կանաչ բույսը, ասում են նրանք։ Քիչ է քաղվում, մի ցուրտ է։ Ցուրտը այդքան շատ չի ավակվում։ Մարզկենտրոնում վաճառքի հանված առաջին գարնանային ծաղիկն ու բույսը հասնում են Փամբակից կամ Դիլիջանից։ Մնում է հուսալ, որ առաջիկայում լորին ավելի շատ պլյուսների, քան մինուսների կհանդիպի։ Այդուհանդերձ առաջիկա կիրակին աչքի կընկնի ցուրտ եղանակով։ Անահիտ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Առաջիկա օրվա ընթացքում սպասվող եղանակի մասին առավել հանգամանալից տեղեկություններ քիչ անց կներկայացնի Արնա Անտոնյանը, իսկ ես այսքանով ձեզ հրաժեշտ եմ տալիս և մաղթում ամենայն բարիք ցտեսություն։ Երկաթ սպասված անակնկալը լյուքս մասնագիտացված խանութ ռեից։ Դիմավորեք նորաբաց կենցաղային տեխնիկայի բաժին։ Գնեք բարձրակարգ տեխնիկա Լավագույն ավտոդրողներից։ Գործում է ապրիկ վաճարկ տեղում, երաշխիքային և հետ երաշխիքային սպասարկով։ Լյուքս մասնագիտացված խանութ ռեը, պահպանելով բոլոր նախկին ակցիաները և զեղչերը, առաջարկում է ավելի։ Գնելով համակարգիչ, հեռուստացույց, զառնարան կամ լվացքի մեքենա, ստացեք արժեքավոր նվերներ ձեր ընտրությամբ։ Կատարեք շահավետ գնումներ, քանզի գները մեզ մոտ սակարկվում։ Այցելեք քաղաք Վանաձոր Տիգրան Մեծի 28 հասցեին գործող առևտրի կենտրոն առաջին հարկ։ Լյուքս մասնագիտացված խանութը։ Սպասեք նոր անակնկալներին։ Բարև ձեզ, նախքան եղանակին անդրադառնալը հիշեցնեմ, որ եղանակի տեսության աջակիցն է Լյուքս Computers-ը, այժմ եղանակի մասին։ Հանրապետության տարածքում փետրվարի 14-ին, 15-ին, 17-ին, 18-ին սպասվում է առանց տեղումների եղանակ, 16-ին առավելապես արևմտյան շրջաններում հնարավոր են թույլ տեղումներ, քամին հարավարևմտյան շրջաններում կլինի 2-ից 5 մետր վարկյան արագությամբ, օդի ջերմաստիճանը 16-ից 3-ը, 17-ի գիշերը կնվազի 2-ից 4 աստիճանով, այնուհետև աստիճանաբարկը բարձր Չնա։ Լոռու մարզում սպասվում է գիշերը 8 աստիճան ցուրտ, ցերեկը 11 աստիճան տաքություն։ Լոռու մարզի քաղաքներից Տաշիրում սպասվում է գիշերը 6 աստիճան ցուրտ, ցերեկը 6 աստիճան տաքություն։ Ալավերդիում կանխատեսվում է գիշերը 1, ցերեկը 11 աստիճան տաքություն։ Սպիտակում գդիտվի գիշերը 5 աստիճան ցուրտ, ցերեկը 7 աստիճան տաքություն։ Ստեփանավանում կլինի գիշերը 3 աստիճան ցուրտ, ցերեկը 10 աստիճան տաքություն, իսկ մարզկենտրոն Վանաձորում սպասվում է գիշերը 2 աստիճան ցուրտ, ցերեկը 11 աստիճան տաքություն։ Երևանում փետրվարի 14-ին, 15-ին, 17-ին, 18-ին սպասվում է առանց տեղումների եղանակ, 16-ին հնարավոր է թույլ անձրև, մայրաքաղաքում սպասվում է մինչև 13 աստիճան տաքություն։ Անկախ եղանակային կանխատեսումներից ժպտացեք հաճախ ցտեսություն։